Շնորհակալ ենք մեր Տիրոջից, որ ծագող արեգակը վերել մեզի ացելություն արավ, խավարի ու մահվան մեզ նստող ժողովրդին լույս տալու եւ մեր ոտքերը խաղաղության ճամփաների մեջ շիտկելու համար, որ մեզ փրկեց ու սուրբ կոչումով կանչեց մեզ, ոչ թե մեր գործերին նայելով, ապա իր նախասահմանությանը եւ շնորհքին նայելով, որ Հիսուս Քրիստոսով տրվեցավ մեզի հավիտենական դարերից առաջ, բայց հիմա հայտնվեցավ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսով, որ մահը խափանեց եւ իր լույս անեց կյանքն ու անմահությունը ավետարանի միջոցով։ Փառք Տիրոջը, սիրելի եղբայրներ, քույրեր, այդ ծագող արեգակը մեր Տեր Հիսուս Քրիստոսը նաեւ հայ ազգին այցելեց։ Ոչ թե միայն Իսրայել ժողովրդին, այլ նաեւ ծագող արեգակը հավիտենական կյանքը նաեւ մեր ժողովրդին այցելեց։ Այսօր ես Վանաձոր քաղաքում էի Կիրովական, այնտեղ թաղում էր կատարվում 3 հոգի զինվորներից բերել էին, թաղում էր մի շատ ցավալի մի տեսարան էր, եղբայրներ, քույրեր, քահանաներն էին կատարում այդ կարգը եւ ինչքան ժողովուրդ կա, պատկերացրեք 3 երիտասարդի մահվան, ասենք այդ բանը եւ չգիտես ինչպես մխիթարես մեր Արմեն եղբոր տղան, որ ասենք այդպես զոհվել էր, չես կարող ոչ մի բառ չկա մխիթարելու, բայց միայն Աստված կարող է մխիթարել, միայն Սուրբ Հոգին կարող է մխիթարել։ Ուստի մենք որպես քրիստոնյա ժողովուրդ, որպես մեր ազգը սիրող ժողովուրդ, մենք միշտ պետք է աղոթք անենք եւ չդադարենք մեր աղոթքը առ Աստված բարձրացնելով մեր ազգի, մեր ժողովրդի համար։ Թող Տերը օրհնի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Եվ ես հիմա ուզում եմ խոսքի համար որպես բնաբան կարդալ Զաքարիա մարգարեությունից 3-րդ գլխից մի քանի համարներ։ Եվ Տերը ինձ ցույց մեծ քահանա Հեսուն, որ Տիրոջը հրեշտակին առջև կանել էր։ Ու սատանա անոր աչքոմը կանել էր անոր դեմ դնելու համար։ Եվ Տերը սատանայի ասավ. Տերը քեզ հանդիման է, ով սատանա, ու քեզ Երուսաղեմը ընտրող Տերը հանդիման է, միթե ասիկա կրակի հանված խանձող չէ։ Եվ Հեսու աղտոտ հանդեսներ հագել էր, որ հրեշտակին առջև կկաներ, եւ իր առջև կանողներուն պատասխան տվավ ու խոսեցավ սելով. աղտոտ հանդեսները աթոր վրային հանեցեք եւ անոր ասավ. նայեք քո անօրությունը վրայդ վերցուցի ու քեզ պատվական զգեստներ պիտի հագցնեմ։ Ու ես ասի, որ անոր գլուխը մաքուր խոյ դնեն եւ անոր գլուխը մաքուր խոյ դրին ու անոր հանդեսներ հագցուցին ու Տիրոջ հրեշտակը կանելեր։ Փառք մեր Տիրոջը, սիրելի եղբայրներ, քույրեր, այս Զաքարիա մարգարեության մեջ մենք տեսնում ենք, որ այդ Զաքարիան, որ Իսրայել ժողովրդի հովվապետն էր, հովիվն էր այդ ժամանակվա, աղտոտ հանդեսներ էր հագել։ Իհարկե, սիրելի ժողովուրդ, քանի որ հովիվն էր հագել աղտոտ հանդեսները, սա բնութագրում է ամբողջ Իսրայել ժողովրդի հոգևոր վիճակը, որ նրանք շատ հոգևոր տեսակետից շատ ցածր էին եւ աղտոտված էին, չէ՞ որ նրանք նոր էին վերադարձել Բաբելոնի գերությունից, նոր էին վերադարձել եւ իրանք արժի օրինակ չունեին, հոգևոր մարդու օրինակներ չունեին։ Ուրեմն մեղադրելով այստեղ մենք տեսնում ենք, որ Հեսուն խորհրդապատկերում է ամբողջ Իսրայել ժողովուրդը։ Եվ ահա այստեղ մենք երբ որ նայում ենք, սիրելի եղբայրներ, քույրեր, Զորաբաբելն էր, դա ուրեմն ղեկավարն էր պատասխանատուն քաղաքացիական գործերի համար։ Այս ընթացքում, այս բանի մեջ, այս հատվածի մեջ մենք հետաքրքիր մի բան ենք տեսնում։ Ուրեմն երբ որ մենք այսպեսի հարց տանք, նախ մինչև այդ բանը փորձենք այսպեսի հարց տալ, կա արդյոք պղծված, հուսահատված ժողովրդի համար, կամ եկեղեցու համար, որը շատ տկարացած է,
Արդյոք կա հույս նրանց համար։ Կամ առանցին մարդու համար, որ այդ առանցին մարդը շատ ասենք տկարացած է, հիասթափված է, արդյոք նրա համար որևէ հույս կմնա թե ոչ։ Այո, կա հույս։ Աստված Զաքարիային երկու տեսիկ ցույց տվեց, որոնք նաև մեզ են վերաբերում։ Այդ տեսիկները կանչում են մեզ շարունակելու ծառայությունը, ինչքան էլ վիճակներից մեր ծանր լինենք եւ մարդիկ բարդ լինեն։ Ուրեմն այստեղ առաջինը տեսիք մենք տեսնում ենք, որ ուրեմն Աստված մաքրում է Հեսուին ժողովրդին ծառայության համար։ Զաքարիա 3:10 համարներում տեսնում ենք, որ Աստված Զաքարիային մաքրում է, որպեսզի Զաքարիան ծառայությունը կատարի։ Ուրեմն այստեղ մենք տեսնում ենք սիրելիներս նաև, որ երբ որ մենք նայում ենք, այստեղ շատ հետաքրքիր բան կա։ Այստեղ տեսնում ենք կարծես թե դատարանի մի դալիճ է այստեղ նկարագրվում, որտեղ ուրեմն կա ասենք դատավորը դա Աստված է, ուրեմն առաջինը դա դատավորը, որ Աստված է, ուրեմն Հեսուն որպես քահանայապետ եւ որպես մեղադրյալ է նկարագրվում այստեղ, երրորդը Հիսուս Քրիստոս որպես դատապաշտպան եւ Սատանան որպես մեղադրող։ Նորից եմ կրկնում, որ բարձ լինի այստեղ։ Ուրեմն այստեղ խոսում է 4 անձերի մասին։ Ուրեմն Աստված, Սատանա, Հեսու եւ Տիրոջը Քրիստոսի մասին։ Ինչու որտեղ է իմացա, որ ասում է Տերը Սատանայի ասավ, Տերը քեզ հանդիման է։ Տերը Սատանային ասավ, Տերը քեզ հանդիման է։ Այստեղ մենք երկու տեր ենք տեսնում։ Հիմա սիրելիներս, երբ որ մենք նայում ենք Սատանան որպես մեղադրող, ուզում էր, որ Աստված պատժեր Հեսուին, հրեաներին պատժեր, որովհետև նրանք աղտոտ հանդեսներ էին հագել եւ որպես մի մեղավոր ժողովուրդ էին հանդես գալիս։ Սատանայի առաջարկությունը իհարկե թվում է ճիշտ եւ թվում է արդարացի, բայց այնտեղ մի բան հաշվի չի առնվում։ Այնտեղ հաշվի չի առնվում Աստծո շնորհքը։ Ո փառք ես Տեր իր շնորհքի համար։ Շնորհքը կենթանացնող է, սիրելիներս։ Այսօր Քրիստոսի ծառայությունը երկնքում երկու կողմ ունի, սիրելիներս։ Մենք խոսենք այդ կողմի մասին, բայց եթե դու հաշվի չես առնում Աստծո շնորհքը, դու չես կարող Աստծո առջև արդարանալ։ Դու չես կարող քո աղտոտ հանդեսներից ազատվել։ Քո հանդեսները միշտ աղտոտ կլինեն։ Այդ հանդեսները խորհրդապատկերում է մարդու արդարությունը, որ այդ արդարությունը մարդկային միշտ էլ աղտոտ է։ Բայց միայն մի դեպքում հանդեսները փոխվում, երբ որ դու հավատում ես, ընդունում ես Աստծո շնորհքը։ Պողոս առաքյալը, եթե հիշում եք, ուրեմն Հռոմեացիս առաջի գլխի 11 խոսքում, Հռոմեացիս առաջի գլխի 11 խոսքում, այսպես է ասում, Հռոմեացիս առաջի գլխի 11 խոսքը։ Միայն շնորհքն է, որ մարդուն հաստատում է հավատքի մեջ, միայն շնորհքն է, որ մարդուն առաջ անում հավատքի մեջ եւ կարծես թե հավատքի աճելու համար միակ միջոցը, միակ ճանապարհը դա Աստծո շնորհքն է։ Դրա համար էլ մենք երբ որ նայում ենք Պողոս առաքյալը այս բանն ասում, Հռոմեացիս առաջի գլուխ 11 խոսքում, հետեւյալն ասում, որ ես ուզում եմ կարդալ Հռոմեացիս առաջի գլուխ 11 խոսքը։ Քանզի կփափակի ձեզ տեսնել, որ ձեզի հոգևոր շնորհք հաղորդեմ, որպեսզի հաստատվիք։ Փափակում եմ ձեզ տեսնել, Պողոս առաքյալը ուզում է Հռոմ գնալ եւ տեսնել հռոմեացի հավատացյալներին։ Փափակում եմ ձեզ տեսնել եւ ձեզի հոգևոր շնորհք հաղորդեմ, որպեսզի դուք հաստատվեք։ Այսինքն մարդը հոգևոր կյանքի մեջ կարող է հաստատվել միայն շնորհքին հավատալով։ Դրա համար Պողոս առաքյալը այդպես էր ասում։ Եվ նա երբ որ մենք կարդանք Գաղատացիս թղթի մեջ, իհարկե մենք շնորհքի մասին չի որ հիմա մենք խոսենք, բայց ուղղակի առիթ է այս երկու խոսք ասելու Գաղատացիս թղթի մեջ կարդում ենք Պողոս առաքյալի հենց առաջի գլխից հետեւյալն ասում,
6-րդ խոսքից կզամանամ, որ այդպես շուտով ուրիշ ավետարանի կփոխվի, անկե որ ձեզ Քրիստոսի շնորհքին կանչեց։ Պողոս առաքյալը մեզ շատ եմ զարմանում, որ դու փոխվում եք մի ուրիշ ավետարանի, որ փոխվում եք այն ավետարանից, որը ձեզ Քրիստոսի շնորհքին էր կանչում, այդ ավետարանից փոխվում եք մի ուրիշ ավետարանի։ Եվ ասում է չկա ուրիշ ավետարան գոյություն չունի։ Միայն թե կան ոմանք, որոնք ձեզ կխրովցնեն ու կուզեն Քրիստոսի ավետարանը խանգարել, բայց եթե մենք կամ երկինքեն հրեշտակ մը գա ավետարանը ձեզի անկե ուրիշ զոր մենք ավետարանեցինք, ձեզի նզոյալ լա։ Հետաքրքիր է, եթե անգամ երկինքի հրեշտակը գա եւ Պողոսի քարոզած ավետարանից, այս շնորհքի ավետարանից ուրիշ ավետարան քարոզի, թող լինի նզոյալ։ Ինչպես առաջ ասինք, հիմա էլ նորեն կսեմ, թե մեկը ձեր ընդունածեն ուրիշ ավետարան քարոզի լա, ձեզի նզոյալ լա։ Քանզի հիմա մարդիկ կհաճեցնեն թեզ Աստված, կամ մարդոց աճել լա կփնտրեն, քանզի եթե ես տակավին մարդոց աճել լայի, ալ Քրիստոսից առաջ չէի լա։ Ուրեմն սիրելի եղբայրներ քույրեր, մենք տեսնում ենք, որ այստեղ շատ հետաքրքիր բան կատարվեց։ Մենք տեսնում ենք, որ մեկ ակնթարթում, երբ որ Հեսուի այդ աղտոտ հանդեսներով, Հեսուի այդ աղտոտ հանդեսները փոխվեցին եւ շատ պատվավոր զգեստներ հակավեք Հեսուն։ Իսկ 9-րդ համարի մեջ ես որ կարդում եմ, այս նույն գլխի այսպես ասում, քանզի ահա Հեսուի արչև դրած քարես, այն մեկ քարին վրա 7 աչք պիտի լա։ Եվ ուրեմն ահա որ անոր փորագրությունը պիտի փորագրեմ, այսպես զորաստեր եւ այն երկրին անօրությունը մեկ օրվա մեջ պիտի վերցնեմ։ Այն երկրի անօրությունը մեկ օրվա մեջ պիտի վերցնեմ։ Այդ ինչպես կարող է լինել, եղբայրներ քույրեր։ Չէ որ Աստված սուրբ է, Աստված չի կարող, սիրելի եղբայրներ քույրեր, Աստված չի կարող, երբ որ մենք անօրություն ունենք, մենք մեղքերի մեջ տապակված ենք, Աստված չի կարող մեզ հայտարարել սրբված, հայտարարել մաքրված։ Բա որն է այդտեղ խորհուրդը, ինչպես Աստված մեկ օրվա մեջ մեր անօրությունը վերցնում։ Այստեղ հանդես է գալիս Աստծո շնորհքը։ Եվ դրա համար սիրելի եղբայրներ քույրեր, ես ուզում եմ մի տեղ էլ կարդամ, որից հետո մենք մի ուրիշ բանի վրա կանգառնենք։ Ուրեմն Ելիս գրքի մեջ մենք կարդում ենք 25-րդ գլխում, հետևյալն ենք կարդում, Ելիս 25-րդ գլուխ, 17 համարից կարդում եմ։ Նախ սկզբից Տերը պատվիրում է Հեսուի ներողություն Մովսեսին, որ սրբարան շինեն եւ չափսերն ասում եւ հետո տապանակ շինեն սատիմի փայտից տապանակը ուրեմն ներսից եւ դրսից ոսկով պատեն եւ այստեղ 17 համարից հետեւյալն ասում եւ 16-ից շուտ կարդանք ավելի շուտ եւ տապանակի մեջ դնեց վկայությունը զորքեզի պիտի տամ վկայությունը ինչի նկատի ունի այդ վկայությունը մենք հետո կհասկանանք որ այդ վկայությունը դա պատվիրաններն էր այն պատվիրանները որ Մովսեսը ստացավ Սինա լեռան վրա այդ 10 պատվիրանները դնես տապանակի մեջ եւ հետո եւ զուտ ոսկե խավություն մշինես անոր խավություն այդ բանը հասկանիշ է դրած այդ տակը գրած է կափարիչ այսինքն սա բանի համար այդ ուրեմն սատիմի փայտի սարքված տապանակի համար մի կափարիչ շինես կամ որ մյունն մի խավություն շինես անոր երկարությունը 2 կանգուն ու կես եւ անոր լայնությունը 1 կանգուն ու կես է եւ հետո ասում եմ եւ ոսկե 2 քերոպեներ շինես խավությունի 2 ծայրին վրա կրածո շինես զանոն 1 քերոպեն մի ծայր եւ մյուս քերոպեն մյուս ծայրին շինես եւ քերոպեները թևերը դուր տարածելով իրենց թևերով խավությունը պիտի ծածկեն եւ անոնց երեսների վրա եւ անոնց երեսները իրարու պիտի նային քերոպենում երեսները դեպի խավությունը պիտի լան եւ խավությունը տապանակի վրա պիտի դնես եւ քեզի տալու վկայությունը տապանակի մեջ դնես խավությունը դնես տապանակի վրա այսինքն կափարիչը դնես տապանակի վրա եւ վկայությունը դնես տապանակի մեջ ուրեմն տապանակի մեջ վկայությունն էր այսինքն 10 պատվիրաններն էր եւ կափարիչն էլ խավությունն էլ տապանակի վրա էր եւ հոն ասում ես քեզի պիտի հանդիպիմ ու խավությանը վրային
Վկայության տապանակի միայն եղած երոփեներում մեջ տեղեն Իսրայելի որդուն համար բոլոր պատվիրելու բաներու վրա պիտի խոսիմ քեզի հետ։ Ուրեմն սիրելի եղբայրներ քուրեր, մենք տեսնում ենք, որ այստեղ տապանակի մեջ դրված էր 10 պատվիրանները եւ նաեւ վերեն դրված էր կափարիչը։ Երբ որ նայում ենք մեզ պատվիրանները Աստծո օրենքը մեղադրող կողմը, մեր մեջի գտնվող օրենքը, որ մենք ժառանգել ենք, մեղքի ու մահվան օրենքը մեզ մեղադրում է։ Մենք չենք կարող այդ մեղադրանքից ազատվել եղբայրներ, որքան էլ փորձենք, տանջվենք, տարապենք, ինչ ձևերով փորձենք, ծոմեր էլ պահենք, չգիտեմ ինչեր էլ անենք, հազարդևի ասենք, ինչ էլ անենք, մեր ներսի մեղքի բնությունը մեզ մեղադրում է։ Բայց միայն մի ճանապարհ կա, որ մենք կարող ենք այդ մեղադրանքից ազատվել։ Այնտեղ մենք տեսնում ենք, որ այդ տապանակի վրա կար քավություն կամ կափարիչ է։ Ու երբ որ ասենք քերոփեները մտնում էր, ասենք դու քահանապետը, որ մտնում էր, ասենք սրբության սրբոցը, որտեղ դրված էր այդ տապանակը, քերոփեները կարծես նայում էին եւ մեղադրում էին։ Բայց երբ որ կափարիչի վրա սրսկում ես զոհի արյունը սրսկելուց հետո կարծես այդ արդեն կափարիչը ծածկում է այդ մեղքը զոհի արյան միջոցով, պատվիրանները ծածկում է, 10 պատվիրանը ծածկում է եւ այլևս այդ պատվիրանները չեն կարող մեղադրել քեզ, որովհետեւ այնտեղ թափվել է արյունը։ Այսինքն եթե կատարվել է մեղք, կատարվել է նաեւ մեղքի պատիժը։ Եթե մեղքի պատիժը կա, այլևս դու իրավունք չունես մեղադրելու։ Դրա համար է սիրելի եղբայրներ քուրեր, այդ կափարիչը, որը կոչվում է նաև քավություն, քավությունը ծածկում է պատվիրանները։ Մեր առօրյա կյանքում էլ է այդպես։ Երբ որ մեր առօրյա կյանքում մեր ներսից մեղադրանք է գալիս, մենք ասում ենք մեզ մեղադրել որևէ բանի համար եւ կարծես թե չեն կարողանում գտնել, ինչքան էլ փորձենք համոզել, մենք չենք կարող մեզ այդ մեղադրանքից ազատվել։ Իմ հետ այդպես է եղել, ես օրինակ բերեմ, տարիներ առաջ էր, ես չեմ անում, կարող եմ 10 տարի չգիտեմ կամ ավելի, ես այդպես ինքս ինձ մեղադրում էի եւ մտածում էի, թե ոնց կլինի, բա երբ որ հիմա ես մեռնեմ, ինչ կանեմ, դժոխք կգնամ, թե դրախտ կգնամ։ Եվ այսպես մտքերից տանջում էի, 2-3 օր այդպես չկարողացա քնել եւ անընդհատ փորձում էի գտնել ինչ-որ պատճառներ, որ ինքս ինձ արդարացնեմ։ Բայց եթե մի պատճառ էի բռնում արդարացնելու, ավելի էի մեղավոր դառնում։ Եվ հանկարծ այդ ընթացքի մեջ հանկարծ ուրեմն հիշեցի 42 Սամոսից մի տեղ ասма, 5-րդ խոսքը 42 Սամոսից։ Ինչու կցածնասո իմ հոգիս եւ ինչու իմ ներսից անհանգիստ ես։ Իմ հոգին իմ ներսում խիստ անհանգիստ էր ասма։ Ինչու ես անհանգիստ։ Աստծո հուսա, ոնցիկ անգամ մնալ զանիկա պիտի գովեմ իր երեսին փրկության համար։ Անհանգստության պատճառը նա է, որ դու Աստծուն չես ուսում։ Հույսը Աստծո վրա չես դնում, այլ հույսը փորձում ես ինքդ քեզ արդարացնել, փորձում ես պատճառներ բերել եւ պատճառներ չկարողանալով բերել, չես կարողանում բերել եւ նորից գտնում ես անհանգիստ վիճակի մեջ։ Ուրեմն ինչու ես ցածրանում ով իմ հոգիս եւ ինչու իմ ներսին անհանգիստ ես։ Աստծո հուսա։ Այս Աստծո հուսա խոսքը միանգամից մխրճվեց իմ ներսում եւ ես միանգամից ազատվեցի այդ վիճակից եւ կարծես ռոմբի նման պայթեց իմ ներսը ու ես ազատվեցի այդ վիճակից։ Քանի որ ես Աստծուն մի կողմ էի դրել, իմ մեջ էի փնտրում արդարացությունն ու մեղավորությունը, ես ինձ հետ էի միայն կապում, Աստված տեղ կապ չուներ։ Աստծո հուսա, եղբայրներ քուրեր։ Դրա համար էլ այսօր մենք ուզում ենք ասել, որ այո, այսօր շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ մենք ունենք Աստված, ունենք Քրիստոս, նա մեզ սիրում է, նա մեր Տերն է, նրա շնորհքն է մեզ փրկել։ Եվ այստեղ, երբ որ մենք նայում ենք Քրիստոսի ծառայությունը, երկնքում երկու կողմ ունի։ Նա մեր քահանապետն է, որ բարեխոսում է մեզ համար եւ տալիս է մեզ շնորհք, որ անհրաժեշտ է կյանքի ու ծառայության համար։ Եբրայեցիս 4-րդ գլխի 14-16 համարներում կարդում ենք այդ մասին, Եբրայեցիս 4-րդ գլուխ 14-16 համարները։ Հետևյալն է ասում, որ ես ուզում եմ կարդալ
Եվ նաև 13-րդ գլուխ 20-ից 21 կամաները Եբրայեցիս 4-րդ գլուխ 14-16 համարները տեսեք ինչ ասեմ Արդ մենք մեծ քահանայապետ ունենք երկինք հանձած Հիսուսը Աստծո որդին ամուր բռնենք մեր դավանությունը քանզի ոչ թե այնպեսի քահանայապետ ունենք որ կարող չլա մեր տեկարություններին կարեկից լալ Հաբանին ամեն կերպով որ ցարած է մեզի համ նման բայց առանց մեղքի Ուստի ալ համարձակությունով մոտենանք շնորհածաթորին առջև որպեսզի ողորմություն ընդունենք ու շնորհ գտնենք պետք եղած ատեն մեզի օգնելով Ուրեմն մենք այնպեսի մի քահանայապետ ունենք որ նա կարող է մեր բոլոր տեկարություններին կարեկից լինել որտեղ ինք ամեն կերպով փորձ առած է ամեն կերպ փորձ առած եւ կարող է մեզ ինչ անել մեզ օգնել դրա համար էլ համարձակությունով մոտենանք շնորհած աթորին այդ աթորը դեռ շնորհած աթոր է այդ աթորը դատաստանի աթոր չի բայց կգա ժամանակ որ այլևս շնորհած աթոր չի լինի կլի Աստված կնստի դատաստանի աթորին դատելու ազգերը եւ ժողովուրդները բայց հիմա այդ աթորը դեռ շնորհած աթոր է եւ դրա համար սիրելի եղբայրներ մենք ունենք այդպես մի քահանայապետ մեր ամեն նեղություններին ամեն դժվարություններին մենք պետք է հավատանք որ նա կարող է կարեկից լինել ու մեզ կարեկցել որովհետեւ ինքը ամեն կերպ փորձ առած է եւ նայենք եթե նայում ենք սիրելի եղբայրներ քուրեր երբ որ մենք տեսնում ենք թե ինչպես ասենք մեկ վարքյանի մեջ ասենք երբ որ Հեսուին ասեց բանին հրեշտակին ասեց աղտոտ հանդերձները անեցեք եւ նրա փոխարեն պատվական զգեստներ դրեցեք Սա կարծես թե Աստծո սրբությունը սրանով կարծես թե կասկածի տակ է դրվում ինչպես եղավ որ մեղավոր անսուրբ մարդը հանկարծ հակավ այդ բանը հանկարծ հակավ սուրբ շորերը Սա շատ լավ բացատրում է թե ինչու է Հիսուսը համբարձում է երկինք իր խոսված ձեռքերով Նա երկինք է գնում չէ Հիսուսը որ երկինք է գնում ինչպեսի ձեռքերով է գնում երկինք նրա ձեռքերը խոցեցին նրա ոտքերը մխեցին այդ խոցված ձեռքերը վկայում են այն մասին որ նա այդ պատասխանն է մեր մեղքերի եւ դրա համար էլ նա կարող է մեկ ակնթարթում այդ խոցված աղտոտ հանդերձները հանել եւ դրա փոխարեն պատվական զգեստներ հացնել Լուկաս ավետարանի 24-րդ գլխի 39-ից 40 համարներում եւ Հովանու ավետարանի մեջ մենք կարդում ենք այդ մասին օրինակ Լուկաս ավետարանի 24-րդ գլուխ 39-ից 40 համարում կարդում եմ հետեւյալը 39-ից 40 Եվ ուրեմն Հիսուսը երբ որ իջավ երբ որ ուրեմն բարձրացավ երկինք ներկայացավ հորը մտավ անձեռագործ տաճարը ներկայացավ հորը այդ նույն ելիկունը աշակերտները հավաքվել էին Հիսուսը եկավ մտավ այդ փակ տրնիսներս եւ 39 համարում կարդում ենք ասես տեսեք ձեռքերս ու ոտքերս որ ես ինքս եմ շոշափեցեք զիս ու տեսեք վասի ոգին մարմին ու ոսկոր չունենա ինչպես զիս կտեսնեք որ ունի եւ զասելով իր ձեռքերն ու ոտքերը ցուցուց անոն եւ տակավին իրենց ուրախությունը չէին հավատալ զարմանքի մեջ էին ասավ անոն ուտելիք մը ունի քոս եղբայրներ քուրեր Հիսուսը իր խոցված ձեռքերը ցույց նույն ժամանակ եթե նայում ենք Հովանու ավետարանի 20-րդ գլխում արդեն այնտեղ գրում է որ Հիսուս իր խոցված ձեռքերն է ցույց տվել որ Փիլիպ ուրեմն սկզբի Թոմասը չէր հավատում հետո տեսավ այդտեղն էլ կարդամ ուրեմն Լուկասի ուրեմն Հովանու ավետարանի 20-րդ գլուխ 20 խոսքը եւ 25-ից 27 խոսքերը ուրեմն տեսեք ինչ ասում է այստեղ Հովանու ավետարան 20-րդ գլուխ 20 խոսքը կարդամ Եզրաշ ասելով իր ձեռքերն ու կողը ցուցուց անոնց աշակերտներն ուրախացան եւ տեսան եւ Հիսուս ուրեմն այս մեկ շարք օրվա մասին է որ հավաքվել էին էլի այդտեղ բանն նկարագրում որ վախենում էին հрьяաներից եւ Հիսուս ասեց խաղաղություն ձեզի
հակ տներից ես պտալ, եւ ասма ձերքերն ու կողը ցույց աշակերտներին։ Եվ ասма մյուս անգամ 12-ից մեկը տեղ չէր այդ ժամանակ։ Եվ երբ որ ասեցին Թոմասին, Թոմասը մինչև ձերքերը շփոթեմ, մատը շփոթեմ, այդ բևերները չեմ հավատա։ Եվ դրա համար 26 խոսքից արդեն կարդում ենք։ Եվ ուրեմն 8 օրեն հետո դարձյալ աշակերտները ներսն էին։ Թոմասը անոնց հետ եկավ Հիսուս ու դռները գոցլելով կանեցավ անոնց մեջտեղը եւ սա խաղություն ձեզի ետքը սա Թոմաս մատը բեր եւ նայում ձերքերես ու բեր ձերքին կողս խոթե ու մի լար անհավատ ապա հավատացալ։ Սիրելի եղբայրներ քուրեր, երկինքից իջած Աստծո որդու ձերքերը այդպես մնացել էին, խոցված ձերքերը, այդ խոցերը, այդ բաները, բևերները մնացել էր, որպես նշան այն բանի, որ ինքը քո համար խաչվել է, որ այդ աղտոտ հանդեսները եւ աղտոտ շորերը փոխելու համար նրա ձերքերն աղտոտ հանդեսները փոխելու համար իր ձերքերը մաքրվել քո հանդեսները մաքրվել է այդ բանով Քրիստոսի խոցված ձեռքերի շնորհիվ թող Աստված օգնի սիրելի եղբայրներ քուրեր ուրեմն հիմա մենք այսօր ինչ ենք ուզում ասել մենք հիմա գտնվում ենք նեղ վիճակի մեջ մենք գտնվում ենք դժվար վիճակի մեջ բայց արդյոք կա փրկություն արդյոք կա հույս այդ դժվար վիճակի մեջ իհարկե կա եղբայրներ քուրեր իհարկե կա բավական է մի բան ընդամենը որ ամբողջ սրտով ամբողջ հոգով մեր հայացքը ուղղենք Քրիստոսին հավատանք նրա կենթանի շնորհքին նրա շնորհքը մեզ փրկում է ամեն բանից սիրելիներս եւ Տեր Հիսուս ասեց մի վախեցեք նրանից որոնք մարմինը կսպանեն հապա դուք դրանից վախեցեք որ հոգին ու մարմինը մեկտեղ գենի մեջ կգործեցնի ուրեմն թող Աստված օգնի սիրելի եղբայրներ քուրեր եկեք սիրելիներս մենք միայն որ դեպքում մենք կարող ենք օգուտ տալ մեր ազգին, մեր ժողովրդին, որ դեպքում մենք կարող ենք աշխատել Տիրոջ համար։ Դրա համար, երբ որ մենք կարդանք Ֆիլիպպեցիս 2:13-ը, Ֆիլիպպեցիս 2:13-ը, սա էլ կարդանք եւ մենք կարողանանք հետո Ֆիլիպպեցիս 2:13-ում այսպես է ասում։ Ուրեմն, տեսեք Ֆիլիպպեցիս 2:13 Սա այստեղ Պողոս առաքյալը մի սկզբունք է դնում, շատ կարևոր սկզբունք, որ ես հիմա կուզեմ ասել, 2:13 կարդում ենք, վասնզի Աստված է, որ ձեր մեջ կներգործեք ամենալը ունել է իր հաճության համար։ Ուրեմն Աստված է, որ ձեր մեջ կներգործեք ամենալը ունել է իր հաճության համար։ Հիմա եթե ես ուզում եմ Աստծուն հաճելի մի բան անեմ Աստծո հաճության համար, որտեղից ես կանեմ այդ Աստծուն հաճելի բանը։ Աստված է որ ներգործում է։ Աստված է որ ներգործում է մեր մեջ թե կամենալը եւ թե անելը իր հաճության համար։ Ուրեմն ինչ պետք է անենք մենք։ Առաջի հերթին մենք պետք է վստահենք Աստծո շնորհքին։ Հավատանք շնորհքին Քրիստոսի։ Եվ ինչ անենք։ Հավատալուց հետո սիրելի եղբայրներ քուրեր լցվենք հոգով այսինքն թույլ տանք որ Աստված գործի մեր մեջ որ Աստված ներգործի մեր մեջ եւ մենք արդեն երբ որ Աստված թույլ տվեցին որ ինքը մեր մեջ աշխատեց արդեն մենք էլ կարող է լինենք աշխատել Տիրոջ համար իր հաճության պես ուրեմն սկզբից Աստված պետք է մեր մեջ աշխատի եւ հետո մենք պետք է աշխատենք Տիրոջ համար Սա շատ կարևոր սկզբունք է։ Դրա համար պետք է, եթե ունենք բաներ, եթե ունենք խոստովանություններ, եթե ունենք, ասենք, մեղքեր, որ ասենք մենք ուրեմն պետք է այդ մեղքերից խոստովանել ազատվել, եկեք այդպես անենք ժողովրդյան։ Եվ եկեք աղոթող լինենք մեր ազգի համար, մեր ժողովրդի համար։ Ցավ քաշենք իրանց համար, սիրելի ժողովուրդ։ Հեշտ ասել է այդ բաները, բայց երբ որ գնում ես, ասենք կողքը այդ վյուրը, որ վիշտ է կրում, դու նրան չես կարող ոչ մի բանով այդպես մխիթարել, միայն Աստծո Սուրբ Հոգին կարող է մխիթարել, մենք չենք կարող, ասենք մենք
Հեշտ ենք ասում, Աստծուն վստահեցնու սա, բայց դա կլինի միայն մի դեպքում, երբ որ մենք վստահենք շնորհքին, հավատանք Աստծո շնորհքին, որ Աստված մեզ կյանք է տվել, այնպիսի մի կյանք, որը հավիտենական է, որ այս կյանքը մի քանի տարի հետո պիտի վերջանա գնա, ու մենք պիտի կանգնենք Աստծո առաջ։ Տվել այդպիսի կյանք, որ մեզ համար լավ լինի, հավիտենական լինի։ Դրա համար ինչ էլ որ Տերը մեր կյանքում անի, մենք սրտանց փառք տանք իրան։